մետրահոբազը դայջի իրա Պերնամբուկում մետոք է դա 13 մետրյանի ինիշն է բա Especially, you know, the lads have done so, so well. Իխո, իխո, պենալտի, ռատ կմահունդա, վինտա արդգամս, գիյորգի գաբետավա. As it happened, looking at it again, I think it's a penalty. Գիյորգի գաբետավա, ունդա դա ասրուլո զիրիթա դրոշի խոյլապերի, եխլա գիյորգի գաբետավա մազի է, դամոգի դեպուլի, մոուծ էուս թու 0-1, ակո է դա ամթավոր է սաղվատ թամարս մսաջի դա,